Շնորհակալություն։ Ես թերևս զեռնպահ կմնայի այս ելույթ ունենալու հնարավորությունից, եթե առաջին թերցման ժամանակ հնչեցրած իմ կարծիքով կարևոր հարցադրումներ օրենքի նախագծի հեղինակ կամ հեղինակները գոնե համաձայն մեր նախնական պայմանավորվածության ընդգրկած լինեն տեքստում։ Այժմ ես որոշ մտքեր այդուհանդերձ թույլ տվեք բարձրաձայնել և կարծում եմ այս առումով նաև որոշ մասով կլրացնեմ նախարարին այս առումով։ Խոսքը վերաբերում է արտոնաբերության ոլորտին քաղաքականության։ Հետևաբար անկասկած գոնե 3-4 հիմնական թիրախներ ակնհայտ պետք լինեն։ Ա. ինչ ասել է քաղաքականություն արտոնաբերության ոլորտում, այսինքն սահմանման տեսքով։ Երկրորդ, պետական մարմիններ, որոնք պատասխանատու են այդ քաղաքականության մշակման համար, և պետական մարմինների մի ամբողջ հիերարխիա, որոնք պատասխանատու են այդ քաղաքականությունը իրականացնելու համար։ Եվ վերջինաշով, ըստ էության պետք է արձանագրվեր այդ քաղաքականության նպատակները և հիմնական, ուրեմն, շեշտադրումները, ուղղությունները։ Մեծ իմաստով ես կարծում եմ, որ օրենքի նախագծ հեղինակները բավականին պատկառելի աշխատանք են կատարել այս հարցադրումները արտացոլելու առումով, բայց այդուհանդերձ թույլ տվեք նկատել որոշ բացթողումներ։ Մասնավորապես, օրինակ, արտոնաբերության քաղաքականացման, քաղաքականության իրականացման պետական կարգավորում, ճիշտ ասած, նույն պետական կարգավորում բանաձևումը կարծում այդքան տեղին չի, բայց եթե նույնիսկ այդպես ենք ամրագրում, օրինակ, այստեղ մենք այն ժամանակ առաջարկում ենք առանձնապես ընդգծել ոչ միայն ներդրումների և գործարար միջավայրի բարելավում, որ ինքնին շատ կարևոր է, այլ նախ և առաջ և հիմնականում արտաքին ներդրումների ներգրավում որպես պետական քաղաքականության հիմնական ուղղություն, որովհետև ոմանց թվում է, թե եթե Հայաստանում ամենալիբերալ տնտեսվարման համար ամենալիբերալ պայմաններն են ստեղծված, ամբողջ աշխարհը պետք է իր ներդրումային կարողությունները ուղի Հայաստան, և շատ քչերս են գիտակցում, որ շատ ու շատ գործարար շրջանակներ կան, որոնք գլոբուսի վրա Հայաստանի տեղ անգամ չեն իմանում։ Հետևաբար ներդրում ներգրավելը, սա պետական քաղաքականության առանձնահատուկ կարևորագույն լրջագույն խնդիր է, որը անշուշտ պետք է իր մեջ, որը իր պետք է ներգրաված լինի քաղաքականության մեջ։ Հաջորդը, որի մասին մենք անցյալ անգամ պարոն Մելքումյան խոսել ենք, խոսքը գնում է մեր հանրապետական կոոպերացիան խթանելու մասին։ Մենք այսօր չունենք մասնագիտացում ըստ մարզերի, մեզանում երբևէ չի ուսումնասիրվել մեր մարզային առկա հնարավորությունները, սկսած կադրերից, վերջացրած ասենք թե տարբեր տեսակի ռեսուրսներ, և այդուհանդերձ այդ առկա ռեսուրսների արդյունավետ, այսինքն մասնագիտացում, հետևաբար և մասնագիտացան ֆոնի վրա նաև ներ հանրապետական կոոպերացիա։ Սա լրջագույն հարցադրում է, որը հնարություն է տալի մի կողմից մեր բոլոր մարզերին սերտորեն համագործակցել, սերտաճել տնտեսական համագործակցության առումով, մյուս կողմից ականհայտորեն նպաստում է համաչափ զարգացման համար մարզերի, և եթե կուսեք, նաև Երևան և մարզեր տարածքներ համաչափ զարգացման համար։ Հաջորդը, որը նույնպես շատ էական է համարում, այստեղ նախարարը դրան անդրադարձավ, արտաքին շուկաների մատչելիությունը։ Հայաստանի Հանրապետության տնտեսությունը կարող է հաջողություններ արձանագրել միայն արտանման ընդգծված զգալի կարողություններ ձևավորելու պարագայում։ Իսկ դա հնարավոր է ոչ միայն սեփական արտադրական կարողություններ սահմանելով, այլև արտաքին շուկաները այդ կարողությունների համար մատչելի դարձնելով։ Սա պետական քաղաքականության առանցքային ուղղություն պետք է լինի, և նա պետք է արտացոլվի 4-րդ հոդվածում, պարոն Մելքումյան, անպայման պետք է արտացոլվի։ Հաջորդը, որին կուզենայի անդրադառնալ, տեսեք, արտոնաբերության 6-րդ հոդված, արտոնաբերության զարգացման պետական քաղաքականության իրականացումը, փորձում ենք սահմանել պետական մարմինների հիերարխիայում պատասխանատվությունների ըստ էության պատասխանատվությունների տարանջատում ենք անում, բայց չգիտեք ինչու միշտ խոսում ենք լիազորությունների մասին, սա ինձ համար շատ սկզբունքային հարց է, մենք պետք է արձանագրենք, որ այս ոլորտում կառավարության պարտավորություններն են, այսինքն այս ոլորտում կառավարությունը պատասխանատու է, ապա նոր, երբ որ կշարադրենք պատասխանատվության ամբողջ ցանկը, խնդրեմ խոսանք այդ պատասխանատվությունը արդյունավետ իրացնելու համար կառավարության անհրաժեշտ լիազորությունների վերապահելու մասին, բայց եթե կոնցեպտ ենք դնում կամ օգտագործենք իրավասություն խնդիրը, որը պատասխանատվություն և լիազորություն է, կամ պատասխանատվություն կամ պարտավորություն, բայց ոչ լիազորություն, պարոն Մելքումյան։ Հաջորդ խնդիրը, որին ես առանձնահատուկ ուշադրություն, ձեր ուշադրություն եմ ուզում հրավիրել, դա արտոնաբերության 10-րդ հոդվածն է, արտոնաբերական քաղաքականության իրականացման
հարցում կամ խնդրում տարածքային կառավարման մարմինների լիազորություններ ենք օգտագործել, ես կրկնում եմ նորից։ Տեսեք, ուրեմն 10-րդ հոդվածի երկրորդ մարզերում արտոնաբերության զարգացման կանխատեսումների իրականացում, թույլ տվեք ասել, որ մեր տարածքային կառավարման մարմինները նման պատասխանատվություն իրացնելու պոտենցիալ չունեն և չեն էլ կարող ունենալ։ Սա ըստ էության ուղղակիորեն վերաբերում է Հանրապետական կառավարման մարմնի Էկոնոմիկայի նախարարության պատասխանատվություններին։ Մարզվերը կարող են նպաստել, մասնակցել այդ կանխատեսումներին, մշակմանը, բայց երբևէ նրանք չեն կարող ունենալ, չեն էլ կարող արդյունավետ ունենալու պարագայում արդյունավետ օգտագործել այդպիսի կարողություններ։ Ես կարծում եմ, որ սա նույնպես շատ էական հարց է։ Կամ արտոնաբերության օբյեկտների միջև մարզային համագործակցության աջակցումը։ Ես կարծում եմ, սա մարզպետների խնդիր չէ, տարբեր մարզերի արտոնաբերական կառույցների միջև համագործակցության կազմակերպումը, այսինքն ներ հանրապետական կոոպերացիայի մասին է խոսքը գնում, որը ուղղակիորեն կառավարման մարմնի, այսինքն Էկոնոմիկայի նախարարության խնդիրն է։ Ես կուզենայի ձեր ուշադրություն հրավիրել այս համագամանքին։ Հաջորդ թեզը, որին կանդրադառնամ ես, դա այդուհանդերձ պարոն Ճշմարտյանն էլ անդրադարձավ, դա արտոնաբերության զարգացման պետական ծրագրին է վերաբերվում։ Եթե մենք խոսում ենք պետական ծրագրի մասին, ապա նկատում ենք նախ հայեցակարգային հիմնադրույթներ, հետևաբար և օգտվելով ձեր ձևակերպումից, այդ ծրագիրը իր մեջ պետք է պարունակի արտոնաբերության զարգացման հիմնական ուղղությունները։ Համաձայնեք, որ արտոնաբերության զարգացման հիմնական ուղղությունները 3 տարին մեկ չեն կարող վերանայվել։ Հետևաբար այստեղ ակնհայտորեն պետք է գնա երկարաժամկետ ծրագրի մասին, որի գործիքակազմը, հա, ընդ որում նույնիսկ 3 տարի կարծում շատ քիչ ժամանակատված է, նույնիսկ գործիքակազմին անդրադառնալ 5 տարին մեկ, մտամփոփել, հասկանանք ինչ ունենք, չէ՞, որովհետև գիտեք, արտոնաբերության ոլորտում քաղաքականության իրականացումը դա էս չի, այսօր դրեցինք, վաղ արդեն արդյունք արձանագրվեց։ Բոլորսեր հասկանում ենք, սա տևական process է, որը ներառում է նաև բավական է լուրջ մոնիտորինգ, իրականացնելու հնարավորություն, որսի կարողանանք լուրջ վերլուծություններ անել, և եռամիա ժամկետը անշուշտ կարծում եմ բավականին քիչ է։ Եվ վերջինը, ես նորից վերադառնալով մարզպետարաններին վերապահված պատասխանություններին, պարոն Մելքումյան, ձեր ուշադրությունը կհրավիրեի հոդված 16-ում արտոնաբերական գոտների հարցում, մարզպետներին վերապահված պատասխանության երկրորդ կետում ազատ տնտեսական գոտու կարգավիճակ չունե։ Ես կարծում եմ, եկեք մարզպետարաններին վերապահենք ակնհայտորեն մեկ բան. Կառավարությունը, իդեմ նախարարության, պատասխանատու է քաղաքականության մշակման, մարզպետարանները այդ քաղաքականությունը տեղայնացնողն են։ Ավելին մարզպետարանից չպահանջենք, որովհետև մենք ըստ էության կարող ենք տապալել այդ խնդիրները, նրանց առջև դնելով հարցեր, որոնք իրանք իրականացնող չեն։ Հետևաբար, ելնելով այս հարցադրումներից, ես իմ մշակումները պատրաստ եմ տրամադրել հեղինակներին, կրկնում եմ, ես շարունակում եմ պարոն Ճշմարտյանին, կրկնում եմ, որ ինքը օրենքը շատ օգտակար է այս լրացումներով, այս լրամշակումներով ըստ էության քաղաքականության ոլորտում պետական պատասխանատուների իրավասությունները, պատասխանատվությունները և լիազորությունները հստակեցնելու համար շատ օգտակար իրավական հենք է։ Հետևաբար ես կարծում եմ այս լրացումների հանդերձ այն միանգամայն կարող է ուրեմն դրվել շրջանառության մեջ։ Շնորհակալություն։